Τι κάνε, μας να βολεύει. Ρωμα, αν το νούμε ώρα. Μη πάτσα αυτά και μάλλους. Άσυγκρι. Ասում եմ, եթե աշխատողը 5% գրպանից դնի ամենաբարձր, պետությունը բյուջեից վրա 5% կարողացնի։ Ստեղծվի ձեր պոլիսը ապահովական, որը ասեմ թե 55 տարեկանից հետո կարող օգտագործել։ Այստեղ 3 երկ կար։ Մենակ դուք եք դնում, դուք ու պետությունն եք դնում, դուք եք դնում և գործատող։ Մեզ համար անհասկանալի էր, թե ինչու պետք է պետությունը մասնավոր թոշակի փոխ դնի, արդեն պետական թոշակը կա։ Այս ինչ բարելացել են բարելացել, հանրապետականները, վարգավաճները, վարգավաճում բանը, օրինացել, այս ինչ բարելացել են բարելացել, այս ու փող է դնվել, ու դնում մասնավոր թոշակի կա։ Հետո, հաշվեցիք, լավ 5%, միջին աշխատավարձ 110,000 դրամ, 1,150,000 աշխատող ըստ ճգնաժամության, մարդը անում է ամեն ամիս 5%-ը 110,000 դրամ է անում, 5,600 դրամ, այնտեղ բոնուսներ կան բան, ընդհանուր ֆոնդը նայեցինք, ստացվում է մոտավորապես հետևյալ պատկերը, մոտ 300 միլիոն դոլար, մի րոպե պատկերացնենք, որ այդ իրաց սխեման աշխատում, 300 միլիոն դոլար մարդիկ է դնում, 300 միլիոն դոլար էլ պետությունն է դնում, տարվա մեջ, արդեն 600 միլիոն դոլար, հա? Եվ այստեղ առաջ անցնելով աստով, մի փոքր պաուզա կա, առաջ անցնելով աստով, եթե 300 միլիոն դնում եք, այս տարվա բյուջեի մեջ ինչ չկա, դա մոտավորապես 120 միլիարդ դրամ է, 120 միլիարդ դրամ չկա, հասկանում եք։ Եվ պարզվում է, հլը տիրնաս Ալեքսյանի խելքին է, բազում այս 600 միլիոնն էլ պիտի տանեն, դրսում արժե թող տալ, ուրեմն քիչ է, որ այս օլիգարխները արդեն բան չունեն անելու բիզնես, այս սուտի մուտի ճոպանումի կարուցով բացել ուրիշ բան չեն կարող անել, այնպես շահի առնելի հակոսություն կա։ Բացման մի միլիարդ սրանք արտահանում են կապիտալ, հիմա էլ 600 միլիոն դոլար է պետք դուրս տանեն, դրսում արժեթով տանեն, որպեսզի դա այդպես է գրված օրենքով, օրենքի հիմնական դեպքերը դրսի արժեքը այս տար, այս մարդիկ, դրեցին նախ և առաջ իրանց անկման դիրքը դրեցին, իրանք դրեցին բյուջեին 1-2% աճ, Տիգրան Սարգսյանը պարզվում է դուրեն հնարավոր է, չէ, այստեղ իրանց համար աշխատում, ինքը մտածում է 1-2% պիտի լինի, որ կատարի, հիմա էլ 28-ի վրա ենք, ինքը գերակատարում է, պատկերացնում է, ինքը ավելի կան 2 անգամ գերակատարում է, սա սարսափելի է, սա ցինիզմ է, այլ խոսքի ասած, իրանք փորձել են գերակատարում ցույց տալ 3-ից 3-ի առաջ, ինչքան իրականում, որ ես վստահացնում եմ, որ իրականում կլինի մոտ 1-ի վրա մի փոքր պակաս կանտերանցով տարի, բայց այն ցույց չէ։